Առաջին որ մենք երկար մոտ արդեն 2-3 տարի է կենտրոնացած ենք իսլամական պետության դեմ պայքարի վրա։ Մենք ես նկատի ունեմ միջազգային համայնությունը, նաև Բաղդադից կազմող նաև մենք փորձագիտական շրջանակները, որոշ փորձագիտական շրջանակներ, բայց շատ ու շատ պրոցեսներ, գործընթացներ, որոնք որ տեղի էին ունենում և հիմա էլ տեղի են ունենում մերձավոր արևելքում, լատենտային պրոցեսներ մեր ուշադրությունից վերիպեցին։ Խոսքը իհարկե վերաբերվում է այն կառույցներին, որոնք որ բավական ակտիվ են և հիմա էլ բավական ակտիվ են Սիրիայում, հատկապես առանձին հատվածներում, և այդ կառույց, հատկապես օրինակ խոսքս վերաբերում է Ալ-Կաիդային, որը որ ոչ միայն փորձեց արմատներ գցել, այլ նաև մնալով աննկատ փորձեց էլ ավելի ամրապնդվել Սիրիայում և Իրաքում։ Եվ այս խմբավորումները դեռևս երկար են մնալու և փորձելու են ամեն ինչ անել, որպեսզի մասնակից լինեն հետագայում հետ սիրական զարգացումներում, ինչը բավական վտանգավոր է ստիպ, որովհետև իսլամական պետություն կոչված կառույցը վերածվելու է, բայց այն կառույցները, որոնք որ արդեն են և հիմա էլ ակտիվ են, դրանք դրանց դեմ պայքարը հստակ կարող շարունակվում է։ Մյուս ուղղությունը հետևյալն է, որ մենք իսլամական պետությունը դիտարկենք որպես խմբավորում, առանձին կառույց, բայց զարգացումները ցույց տվեցին, որ այս կառույցը հանդես է գալիս, սկզբան է հանդես է գալիս որպես պետություն, և նրա վարկածին էլ պայմանավորված է պետության վարկածով, հետևաբար ասեմ ավելին, վերազգային, վերպետական որոշակի նկատմիններով է պայմանավորված, և այն ինչ որ տեղի են մնում համեմատաբար արևելքում, դա պետք է բացատրվի այս կառույցի նման վարկածով, և հիմա, երբ որ մենք տեսնում ենք, որ կան տարածքներ, որ նա զիջում է, օրինակ Մոսուլում, Ռաքայում, որոշ այլ հատվածներում, բայց վարկագիծը դրանով չի փոխվում, այսինքն մենք չենք տեսնում մի խմբավորում, որը ճնշվում է, և դրանով նաև ցուցաբերում է որոշակի թուլություն, նա փոխում է իր վարկագիծը, այդ մասին հայտարարել է դեռևս 2017 թվականի վերջին, երբ որ կարող է սկսում է տարածքներ զիջել, և հայտարարում է, և հիմա էլ հայտարարում է, որ տարածքներ զիջելով կարող չի թուլանալու, չի զիջելու, և հակառակ էլ ավելի շարունակելու պայքարը, և էլ ավելի է սպառնալիք հանդիսանալու ոչ միայն տարածաշրջանում, այլ տարածաշրջանի կողմից։ Ահաբեկչական վտանգը կար, ահաբեկչական վտանգը կա, ահաբեկչական վտանգը էլ ավելի աշխուրացավ հատկապես այս կառույցի այդ կալով, որովհետև այս կառույցը նոր նշաձող դրեց, բավական բարձր, որին պետք է ձգտեն հետագայում իսլամական ծայրեր արմատականությունը, և դրանում պայմանավորված է նաև այն վտանգավորությունը, որը որ է սիրողությունների մեջ պահանջում։ Տարբերվում էր նախորդ իսլամական պետության ղեկավարներից նրանով, որ ըստ էության այս լիդերի հետ է կապված կառույցի վերելքը, նրա ժամանակահատվածում, նրա կողմից ղեկավարվող կառույցի ժամանակահատվածում էր, որ ընդլայնվեց, տարածվեց, թե վերահսկել և այլ, այսինքն այս առումով ինքը տարբերվում էր, բայց մարտավարական, ռազմավարական առումով ոչ մի փոփոխություն չի լինելու, եթե նա սպանվել է, եղել են դեպքեր, երբ որ կառույցը, իսլամական ծայրահեղ արմատական կառույցները թաքցրել են այս լիդերի սպանությունը, օրինակ Մուլա Օմարի սպանությունը, որը 2 տարի հետո բացահայտվեց, և նրանք այդ մասին 2 տարի հետո հայտարարեցին։ Ինչևէ, եթե նույնիսկ այդ պատկերը մենք ունենք, նա սպանվել է, բայց նրանք թաքցնում են, ես կարծում եմ, որ հիմա, եթե նա մահացած է, իսլամական պետությունը զբաղված է նոր լիդերի ընտրությամբ, բայց դրանից ոչ մի փոփոխություն մարտավարության մեջ չի նկատվել, այսինքն նույն ահաբեկչությունը շարունակվելու է, նույն սպառնալիքը լինելու է և տարածաշրջանում, և դրանից դուրս, անկախ նրանից, թե ինչ Աբուբակր Բաղդադի կողքը կոչ արեց։